Արգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, արդեն մի քանի օր մենք քննարկում ենք կառավարության ծրագրի 2020 թվականի կատարողականի մասին զեկույցը։ Երբեմն տպավորություն է, որ որոշ գործընկերներ ազգային ժողովի այս բարձր ամբիոնը շփոթել են իրենց Facebook-յան պրոֆիլների հետ, ցավոք սրտի, բայց դա իրականություն է եւ դա նաեւ ժողովրդավարության գինն է, որ մենք վճարում ենք եւ պիտի նաեւ ինչ որ իմաստով տիրապետենք բոլորիս նյարդերը այս իմաստով։ Տեսեք, ես նախ կուզենամ մի քանի անդրադարձ կատարել են հիմնական քննարկվելիք բովանդակային հարցին, որոնց մասին խոսեցին իմ գործընկերները, կառավարության ներկայացուցիչները, վարչապետը եւ падգամավորները։ 2020 թվականի գրեթե ամբողջ ընթացքը փաստացի մենք անցել ենք ճգնաժամային կառավարման գործընթացի մեջ։ Մենք բախվել ենք երկու մեծ ֆորս մաժորի հետ, մեկը գլոբալ, մեկը ռեգիոնալ ֆորս մաժոր, եւ երկու դեպքում էլ այդ ֆորս մաժորները իրենց տեմպով, արագությամբ, ծավալներով տասնապատիկ անգամ գերազանցել են մեր հնարավորությունները, մեր գիտելիքները եւ դա միայն մեր մասին չի, դա ամբողջ աշխարհի մասին է։ Կովիդի ամբողջ գործընթացը, որը որ մեր պետությունն անցել է ըստ էության աշխարհի հետ միասին, չունենալով այդ վիրուսի մասին գիտելիք եւ ըստ էության հնդածս աշխարհի հետ միասին սովորելով իր վարքը, իր կառավարումը իրականացնել այնպես, ինչպես որ թելադրում է համավարակը։ Եվ մեր պետությունը կովիդի պայմաններում բախվել է մի շարք մարտահրավերների, առողջապահական, սոցիալական, տնտեսական, բայց դրան զուգահեռ եւ ինչ որ իմաստով նաեւ աշխարհի այլ պետություններից տարբերվող բախվել է նաեւ քաղաքական մարտահրավերին, որովհետեւ մեր երկրում երբ բժիշկները պայքարում էին կովիդի վիրուսի բացիլների դեմ, մեր երկիրը զուգահեռաբար ինտենսիվորեն պայքարում էր նաև քարոզչական պատերազմի, կեղծիքի եւ ստի բացիլների դեմ։ Եթե Հայաստանի Հանրապետությունում շատ կոնկրետ շրջանակների կողմից ստի արտադրությունը ըստ էության դրվել է արդյունաբերական ռելսերի վրա, եւ եթե այդ շրջանակները իրենց ստի արտադրանքի համար հարկ վճարեին, անշուշտ լինելու էին Հայաստանի պատվավոր համար 1 հարկատուն։ Մենք ըստ էության կովիդի 2020 թվականի ամբողջ գործընթացում բախվել ենք մի պրոցեսի մի երևույթի հետ, երբ կոնկրետ շրջանակներ վիրուսն օգտագործել են իբրև քաղաքական տրամպլին եւ իբրև քաղաքական մահակ այս իշխանության գլխին հարվածելու համար։ Եվ հարվածելով մեզ, հարվածել են նաև Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Հիշեք ծրագրված քարոզչական նարատիվներն այն մասին, որ վիրուս չկա, սիրելի հայրենակիցներ, որը ըստ էության ապակողնորոշում էր, բթացնում էր զգոնությունը, որն էլ իր հետևանքով ցավոք սրտի հանգեցնում էր նաև մահերի։ Տարօրինակ զուգադիպությամբ այս նույն շրջանակները կամ իրենց հետ առնչվող որոշ շրջանակներ, որոնք որ ասում էին ժողովուրդ ջան վիրուս չկա, դիմակ մի կրեք, հանգիստ դուրս եկեք փողոց եւ արեք այն ինչ որ ցանկանում եք։ Ահա այդ շրջանակների հետ սերտորեն կապված այդ նույն մարդիկ պատերազմի ժամանակ էլ բարձրանում էին դիրքեր, ասում էին ժողովուրդ, զինվորներ ջան, հողերը ծախածա տվածա մի կռվեք։ Հետո նույն զուգադիպությամբ սրանց մի մասը արդեն նույն քաղաքական հարթակի վրա փորձում էր Հայաստանը փրկել։ Փրկել էին արդեն կովիդից, փրկել էին արդեն թշնամուց, հիմա պետքա փրկեին։ Ումից պետքա փրկեին։ Մենք մեր այս ամբողջ 2020 թվականի ճգնաժամային կառավարումը ըստ էության անց ենք կացրել այս հիբրիդային պատերազմի կեղեքիչ այս ճգնաժամի մեջ։ Հիմա այստեղ այս մի քանի օրերին ամենակննարկված հարցերից մեկը ապագայի եւ անցյալի մասին այս դիսկուրսն էր։ Եվ գիտեք, մենք չենք կարող դատապարտել հետևանքները, բայց չզննել պատճառները։
Ես ընդհանրապես չեմ հասկանում այս քաղաքական անտրամաբանությունը, հա? Սիրելի գործընկերներ, այսօրը երեկվա ապագան էր։ Եվ մենք էլ այսօր վաղվա անցյալն ենք։ Եվ ինչպես որ մեզանից հետո եկող սերունդները մեզ հարցադրումներ են անելու, այնպես էլ մենք հարցադրումներ պիտի անենք մեր նախորդ սերունդներին եւ մեր նախորդ իշխանություններին։ Եվ եթե մենք չենք ուզում այդ պատճառահետևանքային շղթան բացահայտել, մենք որ ուզում ենք, բայց եթե կոնկրետ շրջանակներ չեն ուզում բացահայտել այդ պատճառահետևանքային շղթան, գուցե ինչ-որ շահեր եւ հետաքրքրություններ ունեն այդ շղթայի մեջ։ Այդ դուք բոլորդ սիրում եք նաեւ մեր քննադատները, ովքեր որ մեզ ասում են անցյալից մի խոսեք, շատ են սիրում անցյալով հպարտանալ։ Այսինքն կարելի է անցյալի լավ օրինակները հիշել, բայց անցյալի ձախողումները չի կարելի հիշել։ Կարելի է անցյալից օրինակներ վերցնել, բայց չի կարելի անցյալից խրատներ վերցնել։ Իսկ գուցե նրա համար, որ այդ նրանք, ովքեր ասում են անցյալից խրատներ մի վերցրեք, հենց իրենք են անցյալի այն խրատները, որոնց մենք պիտի նայենք եւ պիտի եզրահանգումներ անենք։ Եվ այդ խրատները այսօր ցանկանում են դառնալ քաղաքական գործոն Հայաստանում։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պետությունը անշարժ գույք չէ, որ իշխանությունը նախորդ իշխանությունից գնի արքուվաճառքի պայմանագրով եւ նախորդ իշխանությունը դրանից հետո չունենա որևէ պատասխանատվություն այդ անշարժ գույքի նկատմամբ։ Ես հասկանում եմ, որ նախորդ իշխանությունները կամ դրանց մի մասը գոնե պետությանը վերաբերվել են որպես անշարժ գույք, որը փորձել են բաժանել, վերաբաշխել, բայց դու եւ որպես իշխանություն հեռանալով իշխանությունից կամ հեռացվելով իշխանությունից զրկվում ես ֆորմալ իրավունքներից, բայց պահպանում ես պատասխանատվությունը քո կատարած գործողությունների համար։ Եվ այդ պատասխանատվությունը հարատև է։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ նեղսրտում են, որ այդ պատասխանատվության մասին պատերազմի համատեքստում մենք խոսում ենք, ես խորհուրդ եմ տալիս, որպեսզի հանգիստ եւ անվրդով կերպով շարունակեն արդարանալ, իսկ մենք փաստերը ջրի երես ենք հանելու։ Հիմա տեսեք, այս պետության շարունակականության համատեքստում վարչապետը խոսեց բանակցային գործընթացի էվոլյուցիայի մասին։ Եվ մենք այդ ամբողջ էվոլյուցիային, նաև հրապարակային պետության ղեկավարների նախկին հայտարարություններից հասկացանք, որ ըստ էության 20 տարի տեղի է ունեցել մի մեծ աճպարարություն, որ Հայաստանի Հանրապետության նախկին ղեկավարները գալով իշխանության X թեզի շնորհիվ, X թեզի մերժման շնորհիվ, ըստ էության 20 տարի իրականացրել են հենց այդ թեզը եւ հանրությանը մոլորության մեջ դնելով խոցելի դարձրել այն ապագան, որտեղ որ արդեն եկել է պատասխանատվության վճարվելիք գինը տալու ժամանակը։ 20 տարի իրենք վերցրել են, իրենք կատարել են գործողություններ, որոնց փակվելիք հաշվի մասին ժողովուրդը բացարձակապես տեղյակ չի եղել։ Եվ հիմա այս մարդիկ եկել այստեղ իրենց այստեղ եւ այս դալիճից դուրս իրենց աղակալած պերճախոսությամբ ճամարտակում են հայրենասիրության մասին, ճամարտակում են պետականության մասին, ճամարտակում են եւ նորից ճամարտակում են։ Եվ մեզ մեղադրում են, չգիտեմ, դավաճանության եւ այլնի մեջ։ Ասում են, վարչապետը ինչի է համակարգել։ Այսինքն կա այնպիսի կանխավարկած, կանխադրույթ, որ քաղաքական պաշտոնյան Հայաստանի Հանրապետության վարչապետը քաղաքական պաշտոնյա լինելուն եւ վարչապետ լինելուն զուգահեռ պիտի միաժամանակ լինի ռազմական ստրատեգ, պիտի միաժամանակ լինի օդաչու եւ պիտի ամբողջությամբ բոլոր գործընթացները հենց ինքը անձամբ վարչապետն իրականացնի։ Ես այս մասին արդեն մեկ անգամ խոսել եմ։ Հիմա ասում են վարչապետն է պարտվել պատերազմը։ Եթե մենք պատերազմը հաղթեինք,
ասելու են հաղթել են բոլորը բացի վարչապետից, վարչապետն ինչ է արել, որ ընդամենը մոդերացիա է արել։ Հիմա ասում են բոլորը չեն, ոչ ոք չի պարտվել, այսինքն ոչ ոք չէ, բացի մեր իշխանությունից։ Պարտվել է այս իշխանությունը եւ վարչապետը։ Սա երեսպաշտության շքերթ է, երեսպաշտության մարաթոն է, որը նոյեմբերի 9-ից հետո մեկը մյուսին հերթ չտալով Հայաստանի Հանրապետությունում իրենց քաղաքական ուժեր հռչակած հանցավոր բանդաները եւ նրանց հին եւ նոր կլիենտուրան ամեն օր Հայաստանում իրականացնում են։ Կարելի է բազմաթիվ քայլեր եւ բազմաթիվ դրական ուրեմն այսպես արձանագրումներ բերել, որոնք որ մեր իշխանությունն իրականացրել է։ Սկսած ուսուցիչների, զինվորականների աշխատավարձերի բարձրացումից մինչև բազմաթիվ այլ ոլորտներ։ Բայց կարելի է բերել նաև տասնյակ հարյուրավոր օրինակներ, թե ինչպես են այդ պետության շարունակականության պահին, պետության նախկին ղեկավարներն ու որոշ զինվորականներ, գրպանելով մեր պետության եւ մեր ժողովրդի ապագան, ինչպես են մսխել ազգային ռեսուրսը, ինչպես են պետությանը վերաբերվել որպես անշարժ գույք, պալատներ, որոնք պիտի լինեին խրամատներ եւ պիտի լինեին ռազմական ենթակառուցվածքներ, թանկարժեք ամենագնացներ, որոնք պիտի լինեին ԱԹՍ-ներ եւ պիտի լինեին ռազմական տեխնիկաներ։ Դուք ամեն օր կարող եք դա տեսնել այսօր։ Եվ ահա, տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, գերեզմանների վրա խրախճանք կազմակերպած, անհայրենիք, որոշ ստահակներ, այսօր ամենավերջին զազրախոսությամբ թիրախավորում են հանրապետության վարչապետին եւ իշխանությանը եւ դրա ամենավճռական գործողությունը պիտի լիներ, որի փորձը ահաբեկչական եղավ նոյեմբերի 9-ին ազգային ժողովի նախագահի դեմ մահափորձով եւ իհարկե մենք հասկանում ենք, որ գլխավոր թիրախը հանդիսանում էր հանրապետության վարչապետը։ Ինչու չէին ուզում այս ուժերը եւ նրանց հետ դաշնակցած երևացող եւ չերևացող թելերով ուժերը, որպիսի Հայաստանում եւ չեն ուզում նրանցից ոմանք դեռևս, որ Հայաստանում ժողովուրդն ընտրությունների միջոցով ձևավորի իշխանություն։ Ինչու չեն ուզում, որ ժողովրդավարական ճանապարհով Հայաստանում, եթե այո ժողովուրդը պիտի որոշի, որ մենք պիտի գնանք, ապա ժողովրդավարական ճանապարհով գնանք։ Ինչու չեն ուզում, որ ժողովրդի կամքը արտահայտվի այն մարդիկ, որոնք եղել են ներողություն, ես քիչ հետո կավարտեմ։ Այն մարդիկ, ովքեր որ դարձել են Հայաստանի հիմնադիր ընտրակեղծարարները, ովքեր դարձել են Հայաստանի թալանի եւ կեղեքման ճարտարապետները եւ բոլորն այսօր ոչ պատահականորեն դաշնակցելով միմյանց հետ նույն երգը երգելով, միմյանց հետ նույն ասեղը թելելով, փորձում են գողանալ ժողովրդի իշխանությունը եւ դելեգիտիմացնել այսօրվա իշխանությունը։ Մենք ասել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, որ ժողովուրդն իր իշխանությունը իրականացնելու է սահմանադրությամբ իրեն լիազորված իրավունքների շրջանակներում եւ հենց այդ իրավունքների իրացման ճանապարհով է, որ ժողովուրդը կերտելու է հենց իր այն ապագան, որի մասին մի քանի օր այս դալիճում խոսվում էր։ Եվ այո, մենք ծափահարում ենք Հայաստանի եւ Արցախի պայծառ ապագային։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են մեզ գլխիկոր եւ ծնկած տեսնել, ահա նրանց սպասվում է խորը հիասթափություն, որովհետեւ մենք չենք ծափահարում միայն մեր անունից։ Մենք ծափահարում ենք մեր ժողովրդի անունից եւ մենք ծափահարում ենք մեր ժողովրդի ապագային։ Եվ կրկնում եմ, բոլոր նրանք, ովքեր ուզում են մեզ եւ ուրեմն մեր ժողովրդին տեսնել ծնկած, գլխիկոր հայտնվելու են պատմության մայթեզրին կանգնած։ Իսկ մեր ժողովուրդն ու պետությունը, այո, ունենալու է պայծառ ապագա։ Շնորհակալ եմ։